Թեոփիլոս Անտիոքացի Թեոփիլոս եպիսկոպոս Անտիոքացին եզակի դեմք էին եկեղեցում Եպիսկոպոս լինելով հանդերձ նա այնպիսի մակարդակով է ներգայացնում հրեա-կրիստոնեական աստվածաբանությունը որ կրիստոնեական գծերը նրա երկերում հազվագյուտ զարթեր են Համաձայն իսկ վկայության ծնվել է Ասորիկում Եփրատի ափին Հետանոս ընտանիքում 169 թվականին դարձել անտիոքի է Անտիոքի վեցերորդ եպիսկոպոսը։ Նրա գործնեության մասին ոչինչ հայտնի չէ։ Մենս հասած Իրմիակ երկը ընդհանրել է տալիս, որ նա ստացել է արտակարգ կրթություն և խորապես կերպով ուսումնասիրել հուն բանաստեղծներին եւ ֆիլիսոփաներին։ Նրա եւ նրա ժամանակակից տատիանոսի հակահունական եւ հրեասիրական հայացքները ցույց են տալիս այն մտնոլորտը։ Արգոյցուններ երկրորդ դարի երկրորդ կեսին Անտիոքոմ։ Ներժում հունահրոմիական մշակույթի եւ հզոր ազդեցություն հրեա-կրիստոնեական հայացքերի։ Գրել է մի շարք գործեր, սակայն մեզ է հասել միայն հետեվյալ երկը։ Ար ավտոլիկոս, գրել է շուրջ 180 թվականին։ Բաղկացած է 1 ամբողջություն գլխու 3 գրքերից։ Գրված տարբեր ժամանակներում եւ նիմիանց հետ կապված միเอմի ներքին կապով։ Ուղղված է ավտոլիկոս անվամ 1-ին։ Առաջին մասը աստվածաբանական է եւ ճատագովական։ Խոսվում է աստղանախագնամության մերելների հարցան եւ այլն՝ հեթանոս աստվածների ժխտական, ինչպես նաեւ քրիստոնյա անվան նշանակության մասին։ Երկրորդ մասում մի կողմից ցույց է տրվում հունական կրոնի անզորությունը, անօկտակարությունը եւ սխալականությունը աշխարհի ստեղծման հարցում։ Մյուս կողմից ինք դակարանի դեեզերի ստեղծման մասին շարահդրանքի ճշմարտացիությունը։ Երրորդ մասում նշված են հեթանոսների կողմից քրիստոնյաների նողված մեгаդրանքները, որոնք եւ հերքում է։ Նկարագրվում է հեթանոսների անբարոյական կյանքը։ Վերհանվում հին դակարանի հնությունն ունակampo փիլիսոփայական դակտմամբ Վերমান্ডերը երրորդ մասը համարում է մի պատասխան Կելսոսի ճոշմարիտ խոսք երկինք։ Թեոֆիլոսի եկեղեցական գրողներից ծանոթ ա եղել հիննականում դակտագովներին, որոնցից եւ վերցրել է իր վարթապետության հիմնական գծերը։ Հոստինոսից մարկարեական արտակարգ նշանակությունը այն գաղափարներ է թե հույները Մովսեսից տարեր վերցրեցին որ հալածվեցին այն հեթանոսները, որոնք իրապես հարգանք ցույց տվեցին Աստծուն եւ Այլան։ Աթենագորասից Լոգոսի մասին ուսմունքը։ Հարության ապացուցումը առանց սուրբ քրական փաստարկումների եւ հիմնականում նրա այն տակտիկան, որը գործել եկեղեցու ավանդության ժամաներում։ Սակայն չհիշատակել այն, նույնիսկ չհիշատակել Քրիստոսի անունը։ Դիանոսիցի հակարակությունը եւ արհամարանքը ընդեմ հնական մտածողության եւ հին գտակարանի փաստարկը։ Այսինքն, եթե հույները մի ճիշտ բան են ասել, ապա դա վերծրել է մարկարեներից հիննական Մոսեսից։ Թեոֆիլոսի աստվածաբանության մեջ մեծ դեր է խաղում բարոյականությունը։ Ըստ թեոֆիլոսի մարդը աստղագողմից ստեղծվել է ոչ իբրև մահկանացու, եւ ոչ իբրև ամա այն ամենը, որ մարդու ամmahությունը կախված լինի աստծո պատվիրանների կատալունից։ Եթե նկատի ունենանք Թեոդորոս Հերետիկոսին, Աբաթեոփիլոս Անտիոքացին առաջինն է օկտագորցել երրորդություն терմինը։ Ըստ Թեոփիլոսի երրորդությունը կազմել են Աստված, Լոգոսը եւ Իմաստությունը։ Կորաց Երկերը։ Մարդկության պատմությունը, ըndեմ Հերմոգենի աղանդի, ըndեմ Մարկիոնի մագնացյոն ավատարանների մագնացյոն սողոմոնի առակաց գրքի ուսწողական այլ գրքեր